իմ հավատացյալներից մեկն է և պատմաբան է։ Երբ լսենք իր դասախոսությունը, մնացածը կներկայացնեմ։ Ուրեմն, թույլ տվեք իրոք իմ շնորհակալությունը հայտնել նախ Տիրոջը, որ նման առիթ է ընձեռվել և պատիվ ունեմ ձեր մեջ լինելու, երկրորդ շնորհակալ լինել Ռաֆիկ եղբորից, որ կազմակերպեց այս միջոցառումը։ Տեր օրհնի։ Մի թեմա եմ ձեր հետ այսօր շոշափելու, որը բոլորիս համար շատ այս օրերին շատ ակտուալ է։ Վերջին իրադարձությունները մեզ հուշում են այն մասին, որ մենք առավելապես պետք է Աստծո խոսքի սահմաններում փորձենք, ջանանք ապրել և նաև քարոզել Ավետարանը ճիշտ այնպես, ինչպես որ քարոզել են Ավետարանի մեջ եղած բոլոր այն հոգևոր կյանքը անցած անձիք, որ մեզ օրինակ են թողել։ Ցավոք սրտի մենք այսօր տեսնում ենք, որ ամենատարբեր հարանվանությունների մեջ մատուցվում է քրիստոնեությունը, ինչպես որ իրենք ընկալել են, հասկացել են և անգամ համարձակվում եմ ասել, որ նաև այդ քարոզչությունների մեջ քիչ տեղ չեն զբաղեցնում նաև ավանդություններն ու առասպելները։ Ահա թե ինչու այսօր ես կարևորեցի այս նյութը ձեզ ներկայացնել, որովհետև բոլորս էլ այն հատվածն ենք ներկայացնում այստեղ, որ ապաշխարել ենք, վերստին ծնունդը գիտենք ինչ բան է, Սուրբ Հոգով էլ մկրտված ենք և շատ լավ հասկանում ենք, որ Աստվածաշնչի շրջանակներից դուրս ներկայացնել ինչ որ այլ կերպ քրիստոնեությունը, դա իրոք մեր ժողովրդին և մեր համար առավել ևս վտանգավոր կլինի։ Պողոս առաքյալը Տիմոթեոսին ասում է, որ ջանք անի իր անձը ընտիր կանգնեցնի, իբրև մի մշակ առանց ամոթի, որ ճշմարտության խոսքը ուղիղ մատակարարի։ Եվ քանի որ երկար տարիներ ես զբաղվել եմ այս նյութով, դեռ ուսանող ժամանակ ինձ շատ է հետաքրքրել քրիստոնեությունը Հայաստանում 1-ից 4-րդ դարերում։ Դժբախտաբար ինձ չհաջողվեց շարունակել ասպիրանտուրան, որովհետև այն ժամանակ մի տեսակ ոչ մոդայիկ էր, ոչ էլ այդքան թույլ կտային, որ խոսել քրիստոնեության մասին 1-ից 4-րդ դարերում Հայաստանում, բայց ես գրեթե 40 տարվա ընթացքում ես ետ չեմ կանգնել այդ ճանապարհից և հատկապես խորհրդային միության փլուզումից հետո, երբ որ աղբյուրների պակաս կար, ես բավականին շատ ուսումնասիրեցի այս նյութը նաև օտար աղբյուրներից, և հիմա իմ համար կարծես թե ամբողջացել է այդ պատկերը, թե իրոք ինչ ժամանակաշրջան է եղել 1-ից 4-րդ դարը մեր ժողովրդի պատմության համար։ Մինչև անմիջականորեն նյութին անցնելը կուզեի, որ մի հատ հոդված ընթերցեի, որպեսզի մենք նախ մենք ընկալեինք, թե ինչ ժառանգություն ունենք Մատենադարանում, և միաժամանակ հայերս, ասենք, այն պատմությունը, որ ունենք մասնավորապես մատենագիտական տեսանկյունից, որովհետև վերջ վերջո մենք պատմությունը ինչ որ պիտի ձեզ ներկայացնենք, մատենագիտական, աղբյուրագիտական, ասենք, հիմքի վրա ենք կառուցել մեր այսօրվա ասելիքը։ Բայց բոլորիս քաջ հայտնի է, որ մենք 5-րդ դարից առաջ մատենագիտական ոչ մի ինֆորմացիա չունենք, քանի որ միշտ մեզ սովորեցրել են այդպես, որ գրերի գյուտից հետո էր, որ սկսվեց 5-րդ դարը, ոսկե դարը մեր ժողովրդի, և միանգամից գրական աշխարհում հայտնվեցին ամենատարբեր աշխատանքները։ Ես կուզեի մի փոքր այս հոդվածին անդրադառնայինք, որը խոսում է այն մասին, թե ինչքան կարևոր է, որ մենք շրջահայաց լինելով մեր մատենագիտական ժառանգությանը, ավելի խորքային առումով ընկալեինք, թե իրապես ինչ ժառանգություն ունենք։ Բոմբեյի քաղաքային ռատուշայում 1882 թվականի փետրվարի 14-ին զրադաշտ պարսիկների համար զրադաշտականության ոգին թեմայով ունեցած իր ելույթում Օլկոտը, դա գիտնական էր, հայտնել է հետևյալը. Հայաստանում գտնվող հին մատյաններից շատ կարևոր գաղտնիքներ կարելի է կորզել։ Հավանաբար դրանց կարելի է հասու լինել, եթե դուք միավորեք ձեր ճիգերը և Թիֆլիսի հնագիտական ընկերության հետ համագործակցելու համար այնտեղ ուղարկեք ուսումնասիրության առարկան հիմնովին իմացող մի քանի պարսիկ գիտնականների։ Այս գիտնականը պարսիկներին խորհուրդ է տալիս գալ Հայաստան և այդ հայկական մատենագրական ժառանգությունից քաղել իրենց հնագույն պատմության որոշակի ինֆորմացիաներ, որոնք շատ կան, ինքը տեղյակ է։ Տեսեք, քրիստոնյաները կազմակերպել են Պաղեստինի հետազոտման ընկերություն փնտրելու համար, այն ամենը, ինչը կարող է ապացույց ծառայել իրենց Սուրբ Գրքի հաստատմանը։ Մի քանի տարի է նրանց օգնում են ինժեներները եւ հնագետները։ Միթե ձեր կրոնը քիչ կարեւոր է ձեզ համար։ Կամ էլ դուք պատրաստվում եք նստել ձեր ոսկե դրամների վրա, քանի դեռ վերջին հնագույն մատյանը Հայաստանում չօգտագործվի վառարանները վառելու կամ կոնֆետ եւ հաբ փաթաթելու թղթի համար։ Համանման քրիստոնեական սուրբ գրքերին, որոնք, ինչպես ես եմ տեսել, հենց այդ նպատակով են օգտագործում Հնդկաստանում եւ Ցեյլոնում հեթանոս ողբերը։ Ըստ նրա, Զրադաշտի եւ նրա կրոնի ճշմարիտ պատմությունը առ այսօր չի գրված։ Պարսերը կորցրել են նրա բանալին, ինչպես հրեաներն ու քրիստոնյաներն են կորցրել իրենց կրոնի բանալին, սա իր տեսակետն է, ինչպես նաև իմ կարծիքով հարավային բուդդիստները։ Օլկոտը համոզված է, որ այդ բանալին ունի գաղտնի ուսմունք, որի մասերը պետք է գտնել հայերի Էջմիածնում։ Հայերի ձեռքում է այն, ռուսական Կովկասի հնագույն եկեղեցում գտնվող մի քանի շատ հին հազվագյուտ մատյաններում։ Նրանք հայտնի են Մեսրոպյան մատյաններ անվամբ։ Թե այդ շատ հին ու հազվագյուտ Մեսրոպյան մատյանները ինչ կապ ունեն մեր արևապաշտական ազգային հավատքի հետ, որոշակիորեն պարզ է լինում։ Սակայն Օլկոտը հետաքրքիրն այն է, որ նախաքրիստոնեական մատյանները Մեսրոպյան է անվանում։ Նախաքրիստոնեական մատյանները անվանում է Մեսրոպյան։ Պարզ է, որ այդ մատյանների հեղինակը Մեսրոպ Մաշտոցը չի կարող լինել։ Հետևաբար պետք է պարզել, թե դրանք Սուրբ Մեսրոպի հետ ինչ առնչություն ունեն։ Նախ բացահայտենք, թե վարդապետ Մեսրոպին ինչու են Մաշտոցը անվանել։ Քանզի հայտնի է, որ Մաշտոցը դա ծիսարան է։ Հավանաբար ծագում է Քրիստոսից առաջ առաջին հազարամյակի սկզբին Հայաստանում գործածվող Սուրբ Սրբազան եւ նույն հազարամյակի երկրորդ կեսին Աքեմենյան Իրանում տարածված Մազդա անունից։ Հին Հայաստանում Մաշտոց է կոչվել հեթանոսական ձոների, ծեսերի, օրհնությունների, աղոթքների գիրքը։ Առաջ անցնելով ասեմ, որ մինչև 4-րդ դարը Մաշտոց եղել է, այսինքն այդ պաշտամունքային համակարգը կարգավորող ձեռագրեր, թե ինչպես պետք է պաշտամունքը կատարել, հեթանոսությունից այս բառն անցել է նաև քրիստոնեության մեջ, մինչև 5-րդ դարը դեռ։ Այսինքն դրանք էլի Մաշտոցներ են կոչվել։ Եվ այսպես, սա նշանակում է, որ Մեսրոպ վարդապետը հայոց նոր եկեղեցու համար ծիսական կարգերի, օրհնությունների, աղոթքների գիրքը գրելիս իր ձեռքի տակ ունեցել է հին հայկական հեթանոսական ձոների, ծեսերի, օրհնությունների եւ աղոթքների գիրքը՝ Մաշտոցը։ Այդ գործը Մեսրոպն է իրականացնել, քանի որ հայոց հին գրերի մոռացված այբուբենական համակարգը նրա հանճարի շնորհիվ բացահայտվեց ու վերականգնվեց։ Տեսեք, չի ասվում, որ նոր ինչ-որ այբուբեն հորինվեց։ Նա է հայերեն գրել, կարդալ սովորեցրել Սահակ Պարթև կաթողիկոսին, Վռամշապուհ թագավորին եւ մյուս մեծամեծներին։ Նա է Կիրիլ Մաշտոց կոչված սրբազան մատյանների օգնությամբ հայոց եկեղեցու ծիսարանը կազմել։ Մենք հակված ենք այդպես մտածելու, քանի որ ինչպես Ռաֆայել Իշխանյանն էլ ժամանակին ասում էր, որ կան մի շարք հին վկայություններ այն մասին, որ Մաշտոցից առաջ արդեն գիր եղել է, հայերեն գրեր եղել են։ Օրինակ, 3-րդ դարից հույն հեղինակ Հիպոլիտոսը իր ժամանակագրության աշխատության մեջ բերել է գիր ու գրականություն ունեցող ժողովուրդների ցուցակը, որի մեջ նշված են հայերը։ Մի ուրիշ հույն պատմիչ Փիլոստրատոսը Մաշտոցից շատ առաջ գրել է մի հովազի մասին, որի ոսկյա մանյակի վրա գրված է եղել հայերեն տառերով հետևյալը. Արշակ թագավոր Նյուսյա Աստծուն, այսինքն Նյուսյա Աստծուն նվեր Արշակ թագավորի կողմից։ Սրանք Մաշտոցից առաջ։ Մովսես Խորենացու հայոց պատմության մեջ խոսվում է Ողյում քրմի մասին, որը դարանաղյաց Անի ամրոցի հեթանոսական մեհյանում պատմություն էր գրում։ Խորենացին նշում է, որ այդ պատմությունը հետո թարգմանել են ասորերեն եւ հունարեն։ Ուրեմն քուրմը գրել է ոչ հունարեն, ոչ ասորերեն, որ մեզ միշտ սովոր են ասել, որ մինչեւ գրերի գյուտը Հայաստանում կիրառական է եղել միայն ասորերենը եւ հունարենը։ Այդպես ենք մենք միշտ իմացել։ Այնուհետև հեթանոս հայերն ունեցել են արվեստի ուսման, գիտության, գրականության Տիր անունով աստված։ Ինչպես կարելի է գրի եւ գրչության աստված ունենալ, բայց գիր չունենալ։ Չէ՞, սա էլ է անտրամաբանական։ Եվ այսպես մենք համառոտակի սա նշեցինք նրա համար, որպեսզի ցույց տանք, որ իրականում մեր մատենագրական շարքը, այն ինչ որ մենք ունենք, սա ընդամենը 4-րդ դարից հետո, քրիստոնեությունը պետականորեն կրոն ընդունելուց հետո հրամայական էր, որը մոտ 100 տարի հետո գործի դրեցին որոշակի անձինք, Մեսրոպ Մաշտոցը եւ Սահակ Պարթևը տվյալ դեպքում, եւ արդեն այն ինչ մենք ունեցել ենք նախկին ժառանգությունից, փոխանցվել է արդեն քրիստոնեության դար։ Դուք եթե այստեղ ուշադիր լսեցիք, Մաշտոցը իբր հորինում է այբուբեն, սովորեցնում է Սահակ Պարթևին եւ հետո իրար հետ միասին 30 տարում ոսկեղենիկ հրաշալի գրաբար Աստվածաշունչ են մեզ մատուցում։ Սա չի կարող այդպես լինել։ Սա նշանակում է, որ լեզուն չի կարող ստեղծվել երկու մարդու կողմից ընդամենը 30 տարվա ընթացքում իրար սովորեցնելով եւ այդպիսի մի այնպիսի բառամթերքով, այնպիսի հարուստ լեզու աշխարհին մատուցել, որ մինչեւ հիմա դեռ գլուխ են ջարդում, շատ բառերի բովանդակությունը գրաբարյան չեն հասկանում։ Ուրեմն մենք ունեցել ենք գրաբարյան ժառանգություն, ինչը, եթե համառոտ ասելու լինենք, հետեւյալն է։ Քրիստոնեությունը Հայաստանում պետական կրոն ընդունելուց հետո, 301 թվականից հետո, հիմնովին պիտի ոչնչացվեր հինը, մեհենական ամբողջ գրականությունը, որոնք էլի գրվել են նույն լեզվով, 100 տարի հետո, երբ որ արդեն տակը ոչինչ չկար, պետք է սկսել նորից։ Պարզ է, չէ՞։ Եւ ահա գրերի գյուտը ինչով էր պայմանավորված։ Ընդ որում մի շատ զարմանալի բան էլ ենք նկատում։ Ես առաջ անցնելով կասեմ ժամանակը խնայելու համար, չնայած ես ասելիքս լավ էստեղ գրել եմ, որպեսզի իրոք ոչինչ պակաս չթողնեմ, ոչ էլ ավել բան խոսեմ, աշխատեմ այդպես։ Ինչպես է ստացվում, որ մինչև 4-րդ դարը մենք թեկուզ հայ, ազգությամբ հայ, ոչ մի մատենագրի աշխատանք չունենք։ Ասորերեն լեզվով թեկուզ եւ թեկուզ հունարեն լեզվով։ Ասենք չի եղել հայերեն գիր։ Բայց չէ՞ որ մենք ունեցել ենք բավականին կրթված սերունդ եւ ընդհանրապես աշխարհին հաղորդ է եղել Հայաստանը, եւ մեր կողմից բավականին շատ ուսանողներ, նույնիսկ Տրդատ երրորդի մասին որ խոսում են, կամ էլ թեկուզ Արտավազդի մասին ենք խոսում, Արտաշեսյանը, որ թատրոն էր, ինքը ինչ որ պիեսներ էր գրում, եւ շատ ուսյալ թագավորներ ենք ունեցել, քրմեր ենք ունեցել, որոնք հաղորդ են եղել աշխարհին, իրենք պատմություններ են գրել։ Օրինակ, մինչեւ հիմա Մետրոդորոսի պատմությունը, որ կա ընդամենը մի տող պատմության մեջ, որ Տիգրան Մեծի կենսագիրն է եղել, մենք այդ գիրքը չունենք ձեռքի տակ։ Մենակ սա չի։ Սա նշանակում է, որ մինչև 5-րդ դար, մինչև 406 թիվ գոնե գրերի, այդպես ասած, գյուտը, մենք որևէ հայկական աղբյուր ոչ հունարեն լեզվով, ոչ ասորերեն չենք հանդիպում։ Դրան հակառակ, ինչքան ուզեք, ասորերեն եւ հունարեն լեզվով օտար աղբյուրները խոսում են հայերի մասին։ Այդ ոնց է լինում, որ ասորիները հայոց պատմություն են գրում։ Այդ ոնց է լինում, որ պետք է Զենոբիլագը ասորի լինի եւ գրի հայոց պատմություն։ Այդ ինչպես է լինում, որ Դանիել Ասորու մոտից պիտի գնան տառեր գտնեն, հայ չի ինքը ազգությամբ։ Այդ ինչպես է լինում, որ հայերին դարձի բերողը պիտի լինի Գրիգոր Պարթևը եւ ոչ թե էլի ազգությամբ հայ։ Եւ այդպես շարունակ։ Ուրեմն այստեղ մի հատ ուրիշ, մի հատ մութ կետ կա, որը պետք է մենք անպայման ուսումնասիրենք եւ փորձենք հասկանալ։ Կամ իրապես մեր ազգը ըստ Խորենացու, որ ասում է, ուսումնատենչ չեն եղել, տգետ են եղել, թագավորներն էլ ամբարտավան են եղել, պատմություն չեն թողել, հիշում եք, չէ՞, այդպիսի բաներ ա ինքը Խորենացուն գրում։ Իսկապես այդպիսի մի ժողովուրդ ենք եղել։ Բայց միաժամանակ, երբ որ ողբը կարդում ենք, այն տկար ու թույլ, որ ասում է, թեպետ փոքր ենք ազգով, բայց շատ բազում գործեր էլ գործվել ա մեր մեջ, որ արժանի է գրոց հիշատակի, երբ ինքը Մովսես Խորենացին դա գրում է, հանկարծ ողբում, ասում է, ողբում եմ քեզ, հայոց աշխարհ, հյուսիսային ազգերի մեջ վեհագույնդ։ Կամ սրանք տարբեր հեղինակներ են, հասկանալի է, կամ էլ խմբագրությունների հետ գործ ունենք։ Այսինքն ազգային պետականություն ունեցող այդպիսի մի գործչի հետ գործ ունենք, որ ջատագովում է հայ ժողովրդին, բայց հանկարծ մենք մեջը մեկ-մեկ բաներ ենք տեսնում, որ Խորենացու մասին դեռ էլի կխոսեմ, որ պարզվում է, որ իսկապես ոնց որ թե դարերի ընթացքում տարբեր ժամանակներում խմբագրվել է։ Եվ այդ ոնց է լինում, որ Մեսրոպ Մաշտոցը Ալեքսանդրիա ուսանողներ ա ուղարկում, որպեսզի այնտեղ սովորեն, կրթվեն եւ հետո գան մեծ դպրոցներ ա բացել, այստեղ էլ կրթեն մյուսներին եւ այլն, եւ հանկարծ այդ շատ ուսանողների մեջ, որոնց մեջ նաեւ Խորենացին է, որ հիշատակում է իր մասին, որ երիտասարդներից շատերին հավաքեց, ուղարկեց ինքը Ալեքսանդրիա, որովհետեւ առաջին Աստվածաշունչը գրաբարյան, որ թարգմանվել էր Մեսրոպի ու Սահակի կողմից, կարծես թերություն ուներ, եւ պետք էր անպայման համեմատել հունարեն բնագրի հետ, եւ դրա համար հարկ ա լինում, որ ուսանողներ ուղարկեն։ Եւ գնում են, եւ գալիս են շատ մեծ գիտելիքներով, իհարկե Խորենացին հիշատակում է, որ արդեն Մեսրոպը չկար, մահացել էր, բայց հանկարծ այդ մեծ ուսանողների այդ ամբողջ բազմության միջից մենք 5-րդ դարում 5 հատ մատենագրի մասին ենք տեղյակ լինում։ Սա հարց չի առաջացնում։ Հանկարծ 5-րդ դարում մենք ունենք Փավստոս Բյուզանդի ունենք, Խորենացի ունենք, Ագաթանգեղոսի մասին ենք խոսում, Եղիշեի մասին ենք խոսում, Ղազար Փարպեցու մասին ենք խոսում։ Ոնց հասկանանք, երկան ուսանողները ոչ մի բան չգրեցին է։ Հասկացվում է, որ հետագայում մենք դա կտեսնենք, որ ասորադավան եւ հունադավան ուղղությունների միջև շատ մեծ պայքար է գնացել Հայաստանում, թե ինչպիսի գրաքննությունով է անցել մեր ժողովրդի պատմությունը։ Եվ այսօր մենք արդեն ձեռքի տակ ունենք բավականին լուրջ տվյալներ եւ ուզում եմ դրանց հաղորդանել արդեն։ Ուրեմն 1-ից 4-րդ դարերի քրիստոնեության մասին խոսելիս մենք պետք է իրարից տարանջատենք իրար հակընդդեմ եւ հաճախ ընդհանրապես իրար հետ կապ չունեցող իրողություններ։ Գոյություն են ունեցել քրիստոնեական կրոնի պատմիչներ, ես սա հաճախ իրար հետ միշտ պետք է որպես կռվան ներկայացնեմ ձեզ, որ տարբեր են, որովհետեւ մի դեպքում քրիստոնեություն ասելով որոշները կրոն են հասկանում, մյուս դեպքում մենք նաև այդ կրոնի տակ չենք տեսնում այն եկեղեցին, որ մաքուր ավետարանական եկեղեցին առաջի դարի, որ Հայաստանում գոյություն է ունեցել։ Եվ սրանք պետք է մենք իրարից տարբերենք։ Գոյություն են ունեցել քրիստոնեական կրոնի պատմիչներ, ինչպես ասացին, որոնց գրվածները առավելապես են մեզ հասել։ Իսկ հոգևոր պատմություն շարադրող պատմիչների աշխատանքները, հոգևոր, ես սա իրարից ուզում եմ տարբերել։ Ասենք ուզեմ, վերստին ծնված իսկական քրիստոնյաների կողմից գրվածներ մեզ չեն հասել, կամ շատ քիչ տեղեկություններ են հասել մեզ։ Այժմ եկեք սրանք իրարից փորձենք տարանջատել, ասել, որ Քրիստոսի ճշմարիտ եկեղեցու պատմությունը, որը ինչպես ինքը մեր Տերն ասաց, որ դժոխքի դռները չեն հաղթելու, հնարավոր է մահկանացուներից գրել, իհարկե սա միամտություն կլինի, քանի որ ոչ միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսն է կառուցում իր եկեղեցին, որ ինչպես ասացինք, դժոխքի դռները չեն հաղթելու, այլ հենց նա էլ գրում է այն պատմությունը, որ ճշմարտապես կարելի է եկեղեցու պատմություն անվանել։ Բոլորիս քաջ հայտնի է Մաղաքիա մարգարեության 3:16-ից 18-ում գրվածը։ Այն ժամանակ խոսեցին Տերից վախեցողները իրար հետ, եւ Տերը ականջ դրավ ու լսեց, եւ հիշատակի գիր գրվեցավ նրա առաջին։ Մենք հավատում ենք, որ մարդկային հասարակության ողջ պատմությունը, մասնավորապես իր եկեղեցու պատմությունը, հուսալի ձեռքերի մեջ է, եւ Տերը ինքն է վերահսկում այս ամբողջը։ Առաջին դարի եկեղեցու մասին օրիգինալ պատմությունը շարադրված է Նոր Կտակարանում։ Գործք առաքելոցից ու թղթերից մենք կարող ենք հստակ պատկերացում ունենալ, թե ինչպիսին է եղել եկեղեցին եւ ինչպիսին պետք է լինի։ Եւ եթե ուզում ենք ընդհանրապես եկեղեցու պատկերացումը ամբողջականացնենք մեր համար, ապա պետք է մենք անպայման ավետարանի լույսով ընկալենք։ Ես դրա համար սա կարևոր եմ համարում, որ այստեղ գտնվողներս ավետարանին հաղորդ ժողովուրդ ենք, այն ինչը որ ձեզ պետք է ներկայացնեմ, անցկացնենք ամբողջը ավետարանով, որպեսզի մենք կարողանանք հասկանալ, որն է իսկապես ճիշտը, որն է սխալը։ Ուրեմն դարերի միջով անցել է եկեղեցին եւ իր պատմությունը, եւ Մաղաքիան ասում է, որ դա գրվում է երկնքում։ Սակայն սա չի նշանակում, որ մենք այնուամենայնիվ չենք կարող որոշակի պատկերացում կազմել, մասնավորապես մեր երկրում քրիստոնեության հաստատման պատմության վերաբերյալ։ Ես արդեն նշեցի, որ քրիստոնեության պատմության վերաբերյալ կա այսպես կոչված պաշտոնական եւ ոչ պաշտոնական տեղեկություններ։ Եթե առաջինի վերաբերյալ մենք պատկերացում կազմում ենք բացառապես առաքելական եկեղեցու ցենզուրայով անցած մատենագիրների կրոնական այդպես պատմությունները ընթերցելիս, ապա երկրորդի, այսինքն հայ ժողովրդի մեջ ապաշխարած, վերստին ծնված եւ Սուրբ Հոգու պարգեւը առած քրիստոնյաների մասին պատմությունները այնքան էլ հեշտ չէ հայտնաբերելը։ Դժվար է, բայց անհնար չէ։ Այս հարցում ուզում եմ մի կարևոր բան էլ ձեզ ասել, որ այն տպավորությունը չստեղծվի, որ Կամո եղբայրը այստեղ ուզում է ուղղակի առաքելական եկեղեցու հասցեին որևէ բան ասել։ Քավ լիցի։ Այս եկեղեցուն մենք պարտական ենք հենց թեկուզ նրանով, որ Աստվածաշունչը գրաբարյան այդ թարգմանությունների թագուհին մեզ է հասցրել։ Դա հասցրել է այդ եկեղեցին մեզ։ Եվ սրա համար մենք իրոք Աստծուց շնորհակալ ենք։ Միաժամանակ չպետք է մոռանանք, հատկապես վերջերս ինձ Աստված շատ է զարմացնում, որ առաքելական եկեղեցու մեջ թեկուզ ավանդապաշտներ են որոշները, բայց վերստին ծնունդներ են տեղի ունենում։ Փառք Տիրոջ սրա համար։ Եվ այստեղ չենք կարևորում գիտելիքը, այլ այն սիրտը, որ Տիրոջ առաջ միշտ բաց է լինում։ Աստված նայում է բաց սրտերին եւ կապ չունի, թե դու որ հարանվանության ես պատկանում։ Ինքն է այնտեղ իր գործն անում է։ Փառք Տիրոջ։ Ես սա ուղղակի ասեցի, որպեսզի մենք գիտականը եւ հոգեվորը մի տեսակ իրարից փորձենք տարբերակել։ Ուրեմն քրիստոնեությունը որպես պետական կրոն կամ առաջին քրիստոնյա ազգ հասկացողությունը, որ հայ իրականության մեջ բավական երկար ժամանակ շրջանառության մեջ է դրվել, Եթե մենք խոսում ենք քրիստոնեությունը Հայաստանում պետական կրոն հռչակելու մասին, այո, դա տեղի է ունեցել 301 թվականին։ Բայց երբ մենք ասում ենք առաջին քրիստոնյա ժողովուրդն ենք, սա իհարկե ճիշտ չի։ Մենք սա պետք է հասկանանք, որ առաջին քրիստոնյա ժողովուրդը հրեաներն են եղել հենց Երուսաղեմում։ Եվ էդ էլ, որ ամբողջականացնենք ժողովուրդ տերմինով, էլի սխալ է, որովհետև այնուամենայնիվ Աստված ազգերի մեջ ինքն ունի իր ընտրվածները, որոնց ճանաչում է։ Ուրեմն ազգային պատկանելություն տալ որևէ եկեղեցու, սա արդեն իրոք ճիշտ չէ։ Եվ այսպես մենք պիտի հեռու մնանք հատկապես օտարների կողմից մեր սնափառության վրա, մեր սնափառության ջրաղացի վրա ջուր լցնողներին, որ մեզ անդադ գովաբանում են, թե դուք առաջին քրիստոնյա ժողովուրդն եք եւ այլն, մենք պիտի լրջանանք այս առումով։ Որովհետև ուրիշ է անունը կրել է, ինչպես ասում են, անունը կա, ամանու չկա։ Պետք է սրա վրա շատ ուշադրություն դարձնել։ Այսպիսով ես ուզում եմ, որ սա հասկանանք, որ որևէ ազգի կործանումը հենց սկսում է սնափառությունից բնականաբար, եւ առավել եւս ազգի ֆիզիկական բնաջնջելու եղանակներից մեկն էլ, հատկապես արդյունավետ եղանակներից մեկն էլ հանդիսանում է նրա պատմության կեղծումը։ Ես ինքս երկար տարիներ դպրոցում եկեղեցու պատմություն եմ դասավանդել, պատմություն առարկա եմ դասավանդել, իրավունք եմ դասավանդել, աշխարհագրություն եմ դասավանդել, խնդիրը սրանք չեն։ Բայց երբ որ այդ դասագրքերը դու նայում ես, թե ինչ է հրամցվում մեր երիտասարդ կամ մեր պատանի սերունդին, դու հասկանում ես, որ վաղը մյուս օրը այդ երիտասարդը, եթե ինքը ճշմարիտ պատմական հիմքի վրա չի կառուցում իր ապագան, ինքը մեծ փորձությունների է ենթարկվում, եւ էլ չեմ ասում, որ ազգն է փորձության ենթարկվում, եթե իսկապես մեր պատմության դասագրքերը լուրջ այդպես լյուստրացիայով չեն ասում։ Այսօր շատերն են, չէ, ասում, այս իշխանությունը, այն իշխանությունը, այս քաղաքական կուսակցությունը, լյուստրացիայի լյուստրացիայի մեր պատմությունը պիտի ենթարկել։ Առաջինը, եթե ուզում ենք։ Թե ինչպես հայերը քրիստոնյա դարձան, այս մասին շատ ու շատ է խոսում։ Հայոց եկեղեցական գրականությունը տարաբախտաբար շատ քիչ է տալիս հավաստի տեղեկություններ։ Գոյություն ունեն զրույցների, ավանդությունների, բարեպաշտ առասպելների ու կեղծիքների ամբողջ կույտեր, որոնց մեջ հազիվ թե կարելի լինի պատմական արժեքավոր նյութեր շատ գտնել։ Եթե հաշվի առնելու լինենք այդ գրականությունը, դուրս կգա, որ Հայաստանը քրիստոնյա դարձավ դեռ այն ժամանակ, երբ քրիստոնեություն էլ չկար։ Այսինքն դեռ Հիսուսի կենդանության ժամանակ։ Զարգացնելով այս զարմանալի միամիտ անհեթեթությունները, զրույցներն ասում են, որ Հիսուսի համբարձումից հետո նրա աշակերտներից երկուսը, Թադևոս եւ Բարթումեոսը, նրա հատուկ հանձնարարությամբ եկան Հայաստան, քարոզեցին քրիստոնեություն, հաստատեցին անկախ կաթողիկոսական աթոռ։ Ո՞վ է այս տողերի հեղինակը։ Ես չեմ։ Որևէ մեկը ծանոթ է այս տողերի հեղինակն ով է։ Առաքել Բաբախանյան, Լեո, առաջի հատոր, էջ 414, 415։ Բայց Լեոն, Լեո, այո, Լեո, պատմաբան Լեոն, պատմաբան Լեոն։ Բայց պատմաբան Լեոն ինքն իրենից չի գրում սա։ Ինքը օգտվել է մեկ ուրիշից։ Ումից։ Եկեղեցու պատվերն է եղել հայերի, որ այդ ձև։ Չէ, չէ, այս ամենը ինչ որ ասում է, եկեղեցու պատվերը սա չէր կարող լինել։ Լեոն օգտվել է եկեղեցու պատմության կամ ազգի պատմության հռչակավոր Մխիթարյան միաբանության կարևոր դեմքերից մեկի աշխատանքից, Մաղաքիա Օրմանյանի ազգապատում գրքից 4 հատորով հրատարակված է։ Տեսեք ինչ ա եղած։ Մենք այդ կետերուն հետևելու պարտք չունենք, որովհետև նպատակնիս է պարզապես մեր ազգային եկեղեցվում պատմական եղելությունները քաղել եւ որչափ հնար է զանոնք իրենց իրական եւ իսկական ստուգությանը վերածել։ Հայոց եկեղեցվո պատմությունը ձեռք առած ատենից կզգանք, թե ծանոթ աշխատության պետք ունենք զայն իր իսկության վերածելու համար։ Մեկ կողմէն խառնիխուռն ավանդություններ հաջողած են անստույգ եւ տարադեմ զրույցներու ալ դուր բանալ, իսկ մյուս կողմէ քաղվածով պատմություն գրողներէն շատեր ավելի քան պատմական հավատարմութենէ ներշնչվելու նպատակավոր դիտումներէ ազդուած են եղելությունները իրենց հաճոյ հպատակեցնել եւ հանգամանքներու այլեւայլությամբ եւ տարադեմ մեկնությամբ անոնց բռնազբօսիկ նշանակություններ եւ քմահաճո գունավորումներ տալ։ Գիտենք, թէ ամենամօտ ժամանակներու մէջ ազգային եկեղեցական պատմութիւնն սկսած է իր ուղղամիտ ուսումնասիրողներն ունենալ, սակայն գործը դեռ իր լրումը չի ստացած։ Մենք ալ անոնց աշխատանքներէն օգտուելու իսկ բազմաթիւ եւ բազմազան զննութեան պէտքը կը տեսնենք։ Այդ նպատակին մէջ յաջողելու համար պէտք զգացած ենք, որչափ հնար է, զերծ մնալ սահմանափակ տեսութիւններէ ու հետեւութիւններէ եւ ամէն կէտ իր սկզբնական աղբիւրի մէջ ուսումնասիրել եւ միմիայն անոնց վրայ հիմնուել։ Քանի որ բուն նպատակնիս եղելութեան ստուգութիւնն է եւ ոչ մեկնութեանց ու խորհրդածութեան ոճն ու կերպը, յատուկ ուշադրութիւն պիտի դարձնենք ժամանակագրական ուսումնասիրութեանց եւ դիպուածոյ ճառահարութեան, որք շատ անգամ ստուգութեան լաւագոյն փաստերն են։ Մաղաքիա Օրմանեան, Ազգապատում, 1912 թիվ։ Ինչպես տեսնում ենք, անգամ արքեպիսկոպոս Մաղաքիա Օրմանյանը դեռ իր ժամանակին ստույգ պատմական աղբյուրների կարիք է զգացել եւ, որ ոչ պակաս կարեւոր է, հավատացել է, որ ապագայում ավելի լուրջ հետազոտություններ կարվեն հայոց հավատի պատմության։ Որ ասենք, հայոց հավատի պատմության մասին չեն գրել, շատերն են գրել։ Առնվազն 5 աղբյուրներ, դեռևս 19-րդ դարից 20-րդ դարի սկզբներով թվագրվող աշխատություններ եմ կարդացել եւ Ալիշանից, եւ Ինճիճյանից, եւ այդպես ասենք, ինչպես Մաղաքիա Օրմանյան ասեցին, որոնք այնուամենայնիվ այն սպառիչ պատասխանը չեն տալիս, թե ինչպես քրիստոնեությունը վերջապես մուտք գործեց Հայաստան, հատուկ են բաներ ինչ որ ասում են։ Եւ ընդհանրապես մինչեւ 301 թիվը Հայաստանում գոյություն ունեցել է իսկապես ավետարանական շնչով ապրող եկեղեցի, թե ոչ։ Չնայած որ այս ամենը մենք ձեզ ներկայացնում ենք, այնուամենայնիվ էլի կրկնում եմ, որ առաքելական եկեղեցու մեջ քիչ չեն եղել այնպիսի սուրբերը, որոնք իրոք եղել են ավետարանական, գուցե իրանք էլ չեն իմացել, որոնք շատ Աստծո հետ ավելի ներդաշնակ հաղորդակցություն ու կապ են ունեցել։ Բավական է մենակ հիշեցնեմ այն հանգամանքը, որ անապատականների, վանականների շարժումը հենց այնպիսի շարժում չի եղել։ Դրանք Աստծուն նախանձավոր մարդկանց շարժումներ են եղել, որտեղ որ իրենք առանձնանալով աշխարհից իրոք իրենց կյանքն Աստծուն նվիրած են եղել։ Եւ երբեք Աստված սրանց աչքաթող չի արել, եւ ավելին, ես իմ հրատարակած գրքում հենց այդպես է գրել եմ, ինքս մասնագիտությամբ նաեւ որ որպես գիդեր պատրաստող շրջում եմ Հայաստանի տարբեր տեղերը եւ շատ լավ տեղյակ եմ, ասենք, Հայաստանի բոլոր վանական համալիրներին, եկեղեցական պատմաճարտարապետական հուշարձաններին, ես գիտեմ, որ այսինչ եկեղեցին, որ կառուցվել է, ինչ որ մեկի վկայարանի վրա է կառուցվել։ Մարդը առանձնացել է իր համար, այնտեղ աղոթքներ է արել, հեռավոր գյուղից հիվանդ են ունեցել, բերել են մոտը, աղոթել է, բժշկվել են, մի օր էլ եկել են, տեսել են, այս մարդը բանջար էր ուտում ու ընդամենը առվից ջուր էր խմում, օրինակի համար։ Այս մարդը ննջել է իր հյուղակի մեջ։ Դա իր վկայարանն է եղել։ Եվ դրա վրա վեր է խոյացել մատուռ, մատուռի վրա էլ արդեն վանքը եւ եկեղեցին։ Պարզ է, չէ՞, ինչպես է գնացել այս գործընթացը։ Ուրեմն պատմության կեղծումը այսօր կարծես էլի նորաձև է դարձել։ Մամուլով, հեռուստատեսությամբ, համացանցով, սոցիալական հարթակներում անընդհատ խոսվում է պատմության կեղծարարության մասին։ Այսօր իսկապես, ով որ նույնիսկ պատմաբան ու մասնագետ չի, նույնիսկ հավակնում է, որպեսզի հեռուստացույցով անպայման ներկայացնի, թե մեր ժողովրդի պատմությունը կեղծված է, բայց թե ինչպես է կեղծված, դրա խորությունները, մի տեսակ, ասենք, շատերը դրանք չեն տիրապետում։ Չնայած որ այդ կեղծիքների մասին նախկինում էլ խոսվում էր։ Այսօր արդեն բազմաթիվ հետազոտողներ, ովքեր հետաքրքրված են հայոց պատմությամբ, իրավան գտնում են, որ մեր պատմությունը կեղծված է։ Ես բերեմ պատմաբաններից մեկի օրինակը, վերջերս մահացավ ինքը, Գուրգեն Կարապետյան, լսել եք իրա մասին։ Շատ լավ պատմաբան էր, ես իր հարցազրույցից մի փոքրիկ հատված եմ հիմա ես ձեզ ընթերցելու, եւ դուք կտեսնեք, թե այս մարդն իսկապես ինչ հարց է շոշափում, որը բավականին լուրջ է իրոք, եւ դրա վրա կարելի է կանգ առնել։ Ամենաուշը Քրիստոսից առաջ 4-րդ դարից սկսվել է մարդկության պատմության կեղծումը։ Խնդրեմ, եթե դիտենք պատմության ընթացքը, ապա Ալեքսանդր Մակեդոնացու կողմից նրա արշավանքների սկզբնական շրջանում ոչնչացվել է զրադաշտական ողջ գրականությունը, 2000-ից ավել սրբազան գրքեր։ Համեմատության համար ասեմ, որ Գրիգոր Լուսավորիչի ժամանակ հեթանոսական մեհյաններից այնքան գիրք էր Եփրատ գետը լցվել, որ ափերից դուրս էր եկել Եփրատը։ Այդքան մեծ ժառանգություններ, ասենք, ոչնչացել։ Այո, մենք ընդունում ենք, որ հեթանոսական սովորությունները, հեթանոսական, ասենք, պաշտամունքային համակարգը արժանի էր ոչնչացում, բայց այն եղանակով, ինչ եղանակով որ ներկայացնում է մեզ Ագաթանգեղոսը, իմիջիայլոց, սա հանդիսանում է հայոց եկեղեցու քրիստոնեության ընդունման մանիֆեստը, որը միակ աղբյուրն է եւ չունի այլևս որևէ աղբյուր։ Եւ չունի ինքը անալոգիա, սրա մասին դեռ կանդրադառնամ։ Եվ այսպես ինչ ենք ուզում ասել, որ գրադարաններն էին առաջինը տուժում, պետք է ջնջել պատմական հիշողությունները անցյալի եւ նորը պետք է գրվի։ Եւ Ալեքսանդր Մակեդոնացու ժամանակ հենց այդպես էլ եղել։ Առաջին փուլը կարծես դա է եղել, երբ որ հելենականացվում էր ամբողջ աշխարհը, եւ արժեքավորները պիտի թարգմանվեին հունարեն, անարժեքները պիտի ոչնչացվեին եւ այդպես շարունակ։ Խնդրեմ, նաեւ ոչնչացվեց Պերգամոնի գրադարանը, ոչնչացվեց հայկական ողջ մշակույթը։ Հենց իրենք են նշում, ինչպես ես քիչ առաջ ասեցի, թե ինչպես է դա տեղի ունեցել, եւ Ագաթանգեղոսում էլ դրա մասին մենք բավականին տեղեկանում ենք։ 200 տարվա ընթացքում կեղծվեց հայոց պատմությունը, դա ինչու եղավ։ 1600 թվականից մենք պետություն չունենք, պայմանականորեն ասած։ Ներկայացվում ենք որպես խեղճ, տանջված ժողովուրդ։ Բայց եթե հայերը չեն հավատում հայկական աղբյուրներին, ասենք օրինակ Շահամիր Շահամիրյանը, ապա թող գոնե հավատան ռուս պատմիչ Գլինկային։ Գիրքն ունեցել է 19-րդ դարի հեղինակը Գլինկան։ Արևելյան Հայաստանը միացել էր Ռուսաստանին, ցարը հրամայում է Գլինկային, որ գա Անդրկովկաս, տեղեկանա ժողովուրդների մասին եւ պատմություն գրի։ Այդ գիրքն այսօր էլ գոյություն ունի, եւ ինչ է գրում Գլինկան հայերի մասին։ Գլինկայի գրքում նշվում է, որ 1600-1700 թվականներին Հայաստանի հայ բնակչությունը, ինչ եք կարծում, ինչքան է եղել։ 23 միլիոն։ Հիմա տեսեք շարունակությունը։ Հայերի ձեռքին է եղել համաշխարհային առևտրի 75%-ը։ Հայերի ձեռքին է եղել նաև, ընդ որում աղի առևտրի 90%-ը, իսկ մետաքսի առևտուրը ամբողջությամբ 100%-ով։ Այսինքն մենք աշխարհում դրամաիրային հարաբերությունների սկսման պահին գտնվել ենք առաջատար դիրքում։ Բնական է, որ Անգլիան, Ֆրանսիան, Ռուսաստանը, Հոլանդիան եւ մյուս երկրները չպետք է թույլ տային, որ համաշխարհային քաղաքական, տնտեսական հարաբերություններում հայ ժողովուրդը հզոր գործոն լիներ։ Լորենս Արաբացու մասին լսել եք շատերը։ Պատահական չի այս մարդը խնդիրը հենց այդպես էլ դնում, որ աշխարհի ամենակատարյալ ժողովուրդն են եւ ենթակա են կատարյալ բնաջնջման։ Նրանք պետք է հայերին ներշնչեին, նաև ապացուցեին, որ իրենք թույլ, ստրկացված ժողովուրդ են։ Օրինակ ես ասեմ, որ հատուկ դոմինիկյաններ են ուղարկվել Չինաստան, Չինաստանի պատմությունը կեղծելու։ Նույն դոմինիկյանները Հայաստան են եկել հայոց պատմությունը կեղծելու համար։ Այսինքն Հռոմի պապի կողմից ուղարկված։ Չինական փիլիսոփաներն ասում են՝ տիրում ես դու պատմությանը, տիրում ես ներկային, քո ձեռքին է նաև ապագան։ Այս է պատճառը, որ սկսած 1800-ական թվականին հայոց պատմությունը սկսվեց աղավաղվել։ Հիմա մենք նոր պատմություն պիտի գրենք, իհարկե չէ։ Պատմությունը որոշները համարում են, որ հարաբերական գիտություն է, էլի, համեմատած մաթեմատիկայի։ Ոչ, պատմությունը ճշգրիտ գիտություն է, այն պետք է ուսումնասիրել ու հայտնաբերել։ Պարզապես մենք մեկնաբանություններն ենք մարդկանց պատմություն անվանում, ոչ թե փաստեր։ Ուրեմն մենք թույլ ու խոցելի ենք։ Այսօր աշխարհում մեկ պետական մակարդակով, որտեղ որ գնում են, համացանցում, սոցիալական հարթակներում, հայերի թիվը ինչքան են ներկայացնում, ինչ եք կարծում։ 10 միլիոն, 10 միլիոն, 10 միլիոն, ճիշտ է։ Բայց այ քեզ բան։ 1974 թվականին Հայ Առաքելական եկեղեցին իր հետևորդների շրջանում անցկացրել է մարդահամար եւ ինչքան է մեր ժողովրդի թիվը եղել այդ ժամանակ, ինչ է կարծում։ Հա? Մարդահամարի տվյալներով ինչքան է։ Չէ, աշխարհի մասշտաբով։ Դե օրինակ 10 միլիոն Թուրքիայում է։ Համշենահայերն են։ 10 միլիոն, էլի 10 միլիոն։ 74 թվականից մինչև այսօր մենք 10 միլիոն ենք։ Սա չի նշանակում, որ ինչ որ մեկի իմաստուն խնամքով մշակված ծրագրով մենք ինկուբատորի նման հումք ենք ծառայում աշխարհին եւ մեզ թիվ են ասել, ասեն դրանից ավել չխոսեք։ 74 թվին 10 միլիոն ենք, անցել է ինչքան արդեն մոտարապես 50 տարի, էլի 10 միլիոն ենք։ Ուրեմն սա էլ հերթական կեղծիքներից մեկն է, որ չիմանալով, թե իմանալ, նույնիսկ կառավարության մակարդակով աշխարհում այսպես հռչակվում է։ Եվ նորից եմ կրկնում, միթե մենք հումք ենք աշխարհի համար, որ հայը աշխարհի ամեն տարբեր տեղերում պիտի կարողանա կայանել իր երկրում, ոչ։ Սրանք բոլորը, ինչ որ ձեզ ներկայացրեցի, նորություն չէ։ Սրանք կան, բոլորն էլ մտահոգված են այս ուղղությամբ։ Ուրեմն շարունակենք նրա խոսքերից էլի, Գուրգեն Կարապետյանի խոսքերից մի քանիսը, որը սթափեցնող է մեզ։ Իմ գրքի տպագրությունից հետո, Գուրգենն է գրում, գիրք է տպագրել Անգլիայում, Դեյվիդ Լեմ անունով կովկասագետը գրեց իր «Народ Созидатель» աշխատությունը, որը փաստորեն, չնայած անունս չի նշվում, իմ գրքի պատասխանն է։ Ես հարցադրում եմ անում, թե որն է պատճառը, որ մեր բոլոր այն հարևանները, որոնք պատմության մեջ ներկայացվում են որպես առավել քաջ, հզոր, արիական ազգեր, ոչնչացան, իսկ մենք հայերս կանք։ Կան, չէ՞, այսպիսի մտքեր արտահայտողներ կան։ Նա այս հարցին պատասխանում է այսպես. հնարավոր է և 10,000 տարուց ավելի սողունի պես ապրել։ Անգլիացու սառը տրամաբանությունը։ Հասկանում եք։ Եվ վիրավորական է, չէ՞։ Բայց տեսեք, այդ մարդն ինչքան է էթնոհոգեբան, ինչքան լավ է հասկանում հայ հոգեբանությունը։ Նույնացնում է Անաստաս Միկոյանի հետ, ով անձրևի կաթիլների արանքով քայլելով կարողացավ մնաց Իլիչից մինչև Իլիչ։ Բանն այն է, որ անգլիացին իմ տեսակետների հետ համաձայն է, որ այո, հայերը դարեր շարունակ գոյություն ունեն, հնագույն ազգերը չկան, վերացել են և այլն։ Ասում է, որ այո, մարդկությունը ձևավորվել է Հայաստանում, չի ժխտում։ Բայց Հայաստանն այդպես էլ վայրենի մնաց։ Այո, հայերն են առաջին մետաղը ձուլել, բայց միևնույն է, զարգացումը տեղի է ունեցել Հայաստանից դուրս։ Սխալ բան է ասում, ճիշտ։ Հասկանում եք, չէ՞։ Ուրեմն ժողովուրդների պատմության մեջ շրջադարձային իրադարձություններ հարկ է, որ ժամանակակիցների կողմից արձանագրված լինեին և այսօր ուսումնասիրողների համար որպես սկզբնաղբյուր դառնային։ Ճակատագրի հեգնանքով, ներողություն, կա մտքեր արտահայտող, ասեք իմանամ։ Չէ, չէ, ասում եմ, հիմա էլ է, շատ բան չի փոխվել, հիմա էլ մենք Հա։ Մեր նպատակն է, որպեսզի մենք նոր սերունդ կրթենք իրապես։ Որովհետև ես մի հատ հաղորդում ունեմ, իմիջիայլոց այս նյութերը ամեն բաներով իմ, ասենք, ալիքում YouTube-յան ես ունեմ։ Մի առիթով ասել եմ, որ մեր ժողովրդի ամենաողբերիմ, ամենա, ոնց ասեմ, դաժան թշնամին ուսուցիչն է, որը ճշմարտություն չի կարողանում մատուցել ապագա սերունդներին։ Հայոց դարձի պատմության մասին մենք հայերս գերազանցապես գիտենք Ագաթանգեղոս կամ Գրիգորիսի գիրք կոչված գրքից։ Մյուս կողմից էլ աղբյուրների բծախնդիր քննախույզը այնուամենայնիվ կարող է այլ աղբյուրներ գտնել խնդրո առարկա հանդիսացող այս նյութի վերաբերյալ։ Ավանդություն, ավանդություն, ավանդություն։ Ես ուզում եմ ավանդության վերաբերյալ մի երկու խոսք այնուամենայնիվ համարձակվում եմ, բոլորը լավ գիտեք Սուրբ Գիրքը, բայց թույլ տվեք մի երեք-չորս համար Սուրբ Գրքից ես ներկայացնեմ, թե Աստծո պահանջը որն է և արդյոք մենք մեր կյանքում հավատքի, մեր խղճմտանքի համոզմունքների մեջ կամ մատուցելուց, քարոզելուց մենք համաձայն Աստծո խոսքի ենք ընկալում ինչ բան է ավանդությունը, և արդյոք դրա մեջ լավ բան կա, որ լավը վերցնենք, վատը մերժենք, թե ընդհանուր ամբողջը պետք է մերժենք։ Մենք կարդում ենք այսպիսի տողեր. «Զգույշ կացեք, միգուցե մեկը հափշտակե ձեզ փիլիսոփայությունով և դարտակ խաբեբայությունով, մարդկանց ավանդության պես, աշխարհքի սկզբունքների պես, ոչ թե Քրիստոսի պես»։ Ուրեմն տեսեք ինչ գոյություն ունի. փիլիսոփայություն, դարտակ խաբեբայություն, մարդկանց ավանդություն, աշխարհքի սկզբունքներ։ Սրանք ամեն մեկը առաքյալն ասում է, զգույշ պետք է լինի անձը, որպեսզի հանկարծ էս, որ իրան այդպիսի աղբյուրներից է մատուցվում, ինքը չտրվի դրան։ Եվ իրանց լսելիքը ճշմարտությունից ետ կդարձնեն, ես տեղերը ուղղակի չեմ ասում, դուք գիտեք, և առասպելների ետևից կմոլորեն գրված։ Եվ Հիսուսն իրան հավատացած հրեաներին ասեց. «Եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտներն եք, և ճշմարտությունը կճանաչեք, և ճշմարտությունը կազատի»։ Եվ վերջապես, շատ կարևոր մի համար, որը գիտեմ, Էդիկ եղբայրն էլ, ես էլ շատ ենք այս համարը իրար հետ խոսում, գիտենալով, որ ոչ թե ապականացու արծաթով կամ ոսկիով փրկվեցաք ձեր հայրենավանդ ունայն վարմունքներից, այլ Քրիստոսի պատվական արյունովը, ինչպես անբիծ և անարատ գառու։ Ուրեմն տեսեք, պարզվում է, որ լիարժեք դարձ ունենալու համար հավատացյալը, եթե նա չի ազատագրվել կամ որ այս համարից ենք իմանում չի փրկվել, ինչից չի փրկվել, նաև ավանդություններից հայրերի։ Պարզվում է, հայրերի ավանդություններից էլ փրկվել է պետք։ Ես շատ հարցեր վեր կհանեմ ու ինքս էլ կպատասխանեմ, սակայն մի վերապահում պիտի անեմ, ինչպես քիչ առաջ ասեցի։ Ավանդապաշտը կարող է իսկապես գալ Քրիստոսի ճշմարիտ հավատքին, եթե անկեղծ է, և ցանկացած կրոնի ներկայացուցիչ, եթե փնտրում է ճշմարտություն, Քրիստոս իր հավատքը կշնորհի իրեն։ Ամեն։ Վստահ ենք դրանում, պարտիվը չի։ Այժմ ըստ էության, Այսքանը կասեք, այս մարդը այսքան խոսեց, հիմա նոր է ըստ էության ուզում խոսել։ Ինչպես հայ ժողովուրդը վերջապես դարձի եկավ։ Ուրեմն դիտարկենք Ագաթանգեղոսի պատմությունը համաձայն պատմագրության, որովհետև ասացինք միակ աղբյուրը Ագաթանգեղոսի այս գիրքն է։ Հայ մատենագրությունը ընդունված է համարել, որ սկսվել է 5-րդ դարից։ Թվարկեցինք մատենագիրների անունները, դուք գիտեք, Ագաթանգեղոս, Խորենացի Եղիշե, Փավստոս Բյուզանդ, Ղազար Փարպեցի։ Եվ առաքելական եկեղեցին մենք տեսնում ենք, որ մեծ ջանք էր դրսևորում անպայման դարձի վերաբերյալ պատմությունը ոչ միայն մեզ հրամցնել դարերի հաջորդ սերունդների, այլ նաև այս գրքից բացի Գրիգոր Լուսավորիչին վերագրող մի ուրիշ հաստափոր գիրք էլ կա, որը կոչվում է Գրիգորի վարդապետություն։ Ուրեմն դրա մասին դեռ շատ գիտնականներ կասկածում են։ Այդ վարդապետության մեջ առանձնապես ոչինչ չկա, բացի Սուրբ Գրքի բերանացի, այսպես ասած, շարադրանքից որոշ տեղեկություններ։ Ուրեմն երկու կրոնավորներ, ինչպես ասացի, Լուսավորչից նոր դարձի եկած երկրի մասին տեղեկություն են խնդրում, եւ Զենոբը նրանց հարցնում է, որ ինչ են ուզում իրենք, երկու լուսավորյալ անձիկ, ուսանողներ։ Ասում են, մենք ուզում ենք հայոց պատմություն գրենք, ասում է, թուղթան հայոց արքայական տուն է այդ մասին մտահոգվի, բայց դուք գնացեք եւ գրեք եկեղեցու պատմությունը։ Ընդհանրապես Գրիգոր Լուսավորիչի անձը շատ խորհրդավոր է։ Մենք հիմա նաև պատմական շատ աղբյուրներից դրա մասին կիմանանք։ Այսպիսով պարզ երևում է, որ եկեղեցին ինքն է հուշում, ինքն է ծրագրում, թե ինչ պատմություն պետք է շարադրել ապագայի համար։ Հատկանշական է, որ հայոց պատմություն գրելու թույլտվությունը պետք է տա ազգությամբ իբրև պարթև եւ կամ հույն Գրիգորը։ Տեսեք, նոր բան ասեցի, չէ՞ ոնց որ։ Այսինքն նորը ո՞րն էր, որ Գրիգորը պարթև չէ, հույն է։ Եվ գրի պիտի առնի ազգությամբ ասորի Զենոբը։ Եվ էլ ինչ ասենք, որ Թադևոսի եւ Բարթումեոսի Աբգարի մասին դարձյալ հայերից չենք տեղեկանում, այլ ասորական աղբյուրներից, Ադդայի վկայություններ գոյություն ունի, այդպիսի ասենք աշխատանք։ Ուրեմն մենք սկզբում անդրադարձանք մի փոքր Ագաթանգեղոսի պատմության մեջ, եկեղեցու պատմության, այսպես Կարապետի վերաբերյալ ասենք որոշ ինֆորմացիան, բայց հիմա եկեք մի հատ անդրադառնանք հետևյալին։ Ինչպիսի աշխարհաքաղաքական իրադրության մեջ էր հայտնվել Հայաստանը 3-րդ դարի վերջին եւ 4-րդ դարի սկզբներին։ Ուզում եմ շատ համառոտ, ոչ ավել։ Աշխարհաքաղաքական ինչպիսի իրադարձությունների կիզակետում էր Հայաստանը հայտնվել։ Միանգամից ձեզ ասեմ, որ հայերի կողմնորոշումը դեպի արևելք կամ արևմուտք չի սկսել այս վերջին ժամանակներում, էլ է։ Սա եղել է, որոշները ասում են Արտավազդի ժամանակ էր, Տիգրանի որդին, որը պետք է ընտրություն կատարեր Հռոմի կամ Պարթևների միջև, գիտեք պատմությունից, չէ՞։ Բայց այդպես չէ։ Վանի Արարատյան թագավորության անկումից հետո, երբ ամբողջ Պարսկաստանը, ամբողջ հյուսիսային Միջագետքը գտնում էր Վանի Արարատյան թագավորության տիրույթների կազմում, անգամ մինչև Աֆղանստան, մինչև Ղրիմ, շատերը երևի ասենք այսքան տարածական իմաստով չեն ընկալել, մենք խնդիր չենք ունեցել այն ժամանակ արևելք, արևմուտքի։ Վանի Արարատյան թագավորության անկումից հետո, երբ որ աստիճանաբար արդեն հայոց գահին բազմում են Արշակունիները, այդ ժամ եւ Աքեմենյաններն էլ հզորանում են Պարսկաստանում Քրիստոսից առաջ 6-րդ դարում, այդ ժամանակից սկսվում է հայերի ոդիսականը։ Այն իմաստով, որ մենք պետք է արդեն որպես միջանկյալ մի հատ տերություն, հզորացած երկու տերությունների արանքում միշտ պատմականորեն խուսանավելով կարողանանք իսկապես գոյատևել։ Աշխարհաքաղաքական իմաստով, երբ որ մենք ներկայացնում ենք արդեն 4-րդ դարը, միանշանակ պարզ է դառնում, որ 4-րդ դարի սկզբներին Հայաստանում կրոնա-քաղաքական ռեֆորմ է տեղի ունեցել։ Կրոնա-քաղաքական ռեֆորմ։ Իմիջիայլոց 90 թվականին, երբ որ ես սովորում էի Սուրբ Սարգսում, 6 ամիս այնտեղ հաճախեցինք, որ կաթողիկոս, այն ժամանակ այսօրվա կաթողիկոսը արքեպիսկոպոս էր, Վազգեն առաջինն էլ մի անգամ դասախոսել է մեզ, 300 հումանիտար առարկաներով այդպես զբաղվողներս, համալսարանի ավարտածներս այդ հավաքել են, որ կրոնի ուսուցիչներ պատրաստեն։ Վերջապես քննության պահն եկավ, գնացի եւ հենց ճակատագրի բերումով էր, թե ինչ էր, ինձ ընկավ հենց Գրիգոր Լուսավորիչի գործունեությունը Հայաստանում։ Տոմսը քաշեցի, պատասխանում եմ հիմա Ագաթանգեղոս անգիր գիտեմ, պատմում եմ իմանալով, թե եկեղեցուն հաճեցնում եմ։ Ներկայացրեցի, որ այս մարդն էս արեց, այն արեց, այն արեց, մեկ էլ էս այդ երեք հոգի նստած նայեց, ասեց. «Տղա ջան, ինչ ես դուս տալիս»։ Կրոնա-քաղաքական ընդամենը ռեֆորմա ա եղել, ինչ ես երկար խոսում։ Հասկանում եք, ես մնացի ապշած։ Հարցը նա է, որ շատ, բոլորը շատ լավ գիտեն։ Սա կարող է, ասենք, այսօրվա դեռ գյուղացուն զարմացնել կամ, ասենք, կրթություն չունեցող մեկին, որը արժանահավատ է համարում այս աղբյուրը ծայրից ծայր։ Բայց մենք պետք է իրոք ճշմարտությանը բաց երեսով նայենք, որովհետև իմ համար էլ, կարծում եմ, բոլորիդ համար էլ շատ ցավ է, երբ որ ժողովուրդը տգիտության մեջ է և չի կարողանում Քրիստոսին գալ և իր ավանդապաշտությունը դեռևս համարում է արժեք։ Խոսքս գնում է նրանց մասին, որ մեր ժողովրդի մի ստվար զանգված որպես մշակույթ քրիստոնեությունը շատ լավ ընկալել է, բայց որպես կյանք դեռևս չի ընկալել իրապես։ Եվ այսպես Ագաթանգեղոսը և իր ժամանակ, ուրեմն ինչ երկրների միջև էին խուսանավում այդ ժամանակ հայերը, մի կողմից Սասանյան Պարսկաստանին դիմակայելու, մյուս կողմից հունա-հռոմեական ազդեցությունից ազատագրվելու պայքարերն։ Ագաթանգեղոսը և իր ժամանակը, եթե ժամանակի առումով բան կլինի, դուք ասես, ասենք, Ագաթանգեղոսի պատմությունը ըստ ուսումնասիրողների ունեցել է 4-րդ դարի անվանված մի պատմություն, սակայն գրի է առնվել ինչ որ մեկի կողմից 5-րդ դարում։ Այսինքն 4-րդ դարի իրադարձությունը 150 տարի հետո մոտավորապես շարադրվել է 5-րդ դարում ինչ որ մեկի կողմից։ Քանի որ նա ծանոթ է Կորյունի Վարդ Մաշտոցի գրքին, այսինքն սա որ հավակնում է 4-րդ դարի գրականություն համարվել, դա բացառվում է։ Նախ որպես հայերեն գիր, սա 5-րդ դարի աշխատանք է, պատմում է 4-րդ դարի դեպքերի մասին, այո, բայց միաժամանակ պետք է իմանանք, որ այստեղ Կորյունի Վարդ Մաշտոց գրքից հատվածներ կա։ Սա արդեն կհուշի, որ Կորյունի ժամանակակիցն է, չէ՞ հեղինակը։ Սա մեկ։ Ըստ էության քրիստոնեական կրոնի հաստատումը պահանջում էր նաև վարդապետական ինչ-ինչ հարցերի մեկնաբանություն, և սա կարելի ասել առաջին փորձն էր եկեղեցու, որի նպատակն էր եկեղեցու հիմնումը կապել աստվածային հայտնությունների հետ։ Ագաթանգեղոսի պատմության գիտական ուսումնասիրությունը սկսվել է 18-րդ դարում, երբ լույս տեսավ հունարեն թարգմանությունը և լատիներեն համառոտ խմբագրությունը։ Ստիլինգի ձեռքով Վարք Սրբոց շարքում վերջինս կասկածի տակ է առնում Ագաթանգեղոսի պատմության հավաստիությունը։ Քանի որ այդ դեպքերից շատերի մասին հույն և լատին մատենագիրները նման վկայություն չունեն։ Ընդհանրապես, որ այդ հիշարժան բաներ չէ, որ պիտի պատմվեր նաև դրսում, Հայաստանի պատմությունը շարադրող շատ օտար աղբյուրներ կան 4-րդ դարի մասին։ Ոչ մի տեղ Գրիգորի անուն չկա, Ագաթանգեղոսի անուն չկա։ Համեմատության համար ասեմ, որ օտար աղբյուրներից Պրոկոպիոս Կեսարացին, սա մի հատ հետաքրքիր պատմություն է, կուզեմ անպայման սա լսեք, որովհետև շատ դաժան բան է ավանդությունը որպես ճշմարտություն ընդունել, պաշտել ու վերջում հուսախաբ լինել։ Ահավոր դաժան բան է սա։ Ուրեմն Բարի է։ Շատ։ Եղա։ 6-րդ դարի հեղինակը Հուստինիանոսի կառավարման տարիներին, բյուզանդական կայսրի Հուստինիանոսի կառավարման տարիներին պալատական արխիվին շատ լավ ծանոթ հեղինակ է, որը գրել է գաղտնի պատմություն։ Հեղինակի այդ գիրքը հրատարակվել է հայերեն։ Ուրեմն Պրոկոպիոս Կեսարացին նշում է, ասում է, որ սիրելի ընթերցող, դու ինձ ներող եղի իմ առաջին գրքիս համար, որ ես գրել եմ, որ այս ճիվաղներին ու այս դիվահարներին ես սրբացրել եմ, Հուստինիանոսն ու Թեոդորա կայսրուհին, որի բազիլիկ եկեղեցում, Իտալիայի եկեղեցիներից մեկում խճանկարը կա և Սոֆիայի տաճարում նրանց պատկերը կա, Հուստինիանոսի և Թեոդորան, որոնք սրբացված են և կաթոլիկ եկեղեցու կողմից սրբերի շարքում են։ 17-րդ դարում, երբ որ Պրոկոպիոս Կեսարացու գիրքը հայտնվել, Վատիկանում մի հատ մեծ աղմուկ բարձրացավ, թե ոչ թե էս ինչ նոր գիրք է։ Նայում են, տեսնում են, որ իսկապես Պրոկոպիոս Կեսարացին ասում է, վխտում էին լրտեսները իմ ժամանակում նրանց, և ես չէի կարող ճշմարտությունը շարադրել ձեզ։ Եվ հիմա ասում եմ ձեզ այդ արյունարբուների կյանքից։ Ու սկսում է շարադրել նրանց մասին։ Դուք պատկերացնում եք, 1300, 1400 տարի կաթոլիկը տոնել է Հուստինիանոս և Թեոդորա կայսրուհու սրբության տոնը, մշտապես հավատալով և այլն։ Բայց այս մարդը այնպիսի զազրելի բան, նույնիսկ կարդալն է դժվար լինում, թե ովքեր են եղել իրենք։ Եվ այս անձնավորությունն ասում է, դու ուզում ես հավատա, թե չէ, ես չեմ հավատում։ Թադևոսն ու Բախմիոսը Հայաստան չեն գնա։